Օրենքների իմացությունը օգնում է մեզ կարգավորել մեր կյանքը ժամանակակից հասարակության մեջ։ Տեղեկացիր դրանց։ Իմ քույր Նարեն իր ընտրյալին գտավ ինտերնետի միջոցով հեռավոր Շոտլանդիայում, աշխարհագրապես հեռու, բայց հոգով մոտ։ Hello, John. Hello, Նարե։ Ջոն Մակգրեգորը, քրոջս ապագա փեսացուն, հիացած էր Վիլյամ Սարոյանի ստեղծագործություններով։ Իսկ քույրս տարված էր Ռոբերտ Բըրնսի պոեզիայով։ Հնարավոր է, որ այս փաստը միացրեց լեռների զավակների սրտերը։ Ջոնը եկավ Հայաստան Նարեի հետ ամուսնանալու համար։ Հայաստանի Հանրապետությունում օտարերկրյա քաղաքացիների, քաղաքացիություն չունեցող անձանց, օտարերկրյա պետությունում մշտապես բնակվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, միմյանց և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ ամուսնության դեպքում դիմումները ներկայացնում և գրանցման մասին թույլտվությունը ստանում են Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարությունից։ Պահանջվում էր ամուսնության բացակայության մասին իր երկրում ապոստիլով հաստատված տեղեկանք, որի հայերեն թարգմանությունը հաստատվում է նոտարական կարգով, ինչպես նաև օտարերկրյա անձնագրի թարգմանությունը նոտարական կարգով հաստատված։ Թույլտվությունը տրվում և ամուսնությունը գրանցվում է դիմումը տալու օրվանից 10 օր հետո, բայց ոչ ուշ, քան 3 ամիս։ Դուք կարող եք արագացնել ձեր ամուսնության գրանցումը 1000 դրամ պետտուրքից բացի վճարելով լրացուցիչ 150 000 դրամ 2 աշխատանքային օրվա ընթացքում գրանցվելու համար, կամ 5 աշխատանքային օրվա ընթացքում 120 000 դրամ և 7 աշխատանքային օրվա ընթացքում 90 000 դրամ։ Նարեն և Ջոնը շտապելու ոչինչ չունեին և որոշեցին գրանցվել 15 օրից։ Ջոնը այնքան հավանեց Հայաստանը, որ Նարեի հետ միասին որոշեցին բնակվել այստեղ։